Բարևձեզ, ես Միքայել Խանբեկյանն եմ, ես զբաղվում եմ քվանտային օպտիկայով, եւ այսօր պատմելու եմ քվանտային մեխանիկայի մասին ընդհանրապես, ինչ է դա, եւ հուսով եմ, որ դպրոցականներին այս այդ արգիր կլինի, ասեմ նաեւ, որ ես Հայաստանում քվանտային օպտիկայով զբաղվող խումբ եմ կազմակերպել, Եվ իմ խմբում կան նաև դպրոցականներ, եւ ուրախ կլինեմ, որ այս ելույթի ընթացքում գուցե մի քանիսը այնքան է տարքրեն, որ ուզենան նաև միանալ իմ խմբի։ Ուրեմն, կարծես ասեմ, ինչի մասին եմ պատմելու։ Քվանտային մեխանիկան ընդհանրապես այդպես շատ լայն է եւ շատ բնագարան դրկում, եւ դրա համար ամբողջ երկրի չեմ կարող պատմեմ։ Փորձեմ այդպես երկու մաս ունեմ պատրաստած, որոնց մեկ ուրեմն մասնիկները որպես ալիքներն վերաբերվում, որը վերաբերվում է ընդհանգումտին խճճված վիճակների, հա։ Այդ երկու մասերը ոնց որ դրանց օրինակների վրա, որպեսզի հասկանալ լինի, թե քվանտային մեխանիկան ինչ բան է, քվանտային տեսությունը ինչ բան է, ինչով է տարբերվում դասականից, եւ ասենք փիլիսոփայությունը ինչն է դրա, եւ ինչպես են դրա, ինչպես է կարելի դրա մասին մտածել, ինչպես է պետք մտածել, որ դա ընդունել, եւ ինչպես դա հասկանալ։ Հիմա դե որսորաբար որ խոսում են քվանտային մեխանիկայի մասին, խոսում են փոքր մասնիկների մասին, հա։ Ու երբ որ խոսում են փոքր մասնիկների մասին, միշտ ասում են, որ փոքր մասնիկները կարող են միաժամանակ եւ ալիքներ լինել եւ մասնիկներ։ Ո՞նց են կարող մասնիկները ալիքներ լինել։ Եկեք ձեր փորձենք մի հատ դա հասկանանք, հա։ Նայեք, պատկերացրեք, որ մենք ունենք ուզում ենք բան ունենք, հրացան ունենք, այսպես տնդացիր։ Ու պատկերացրեք, որ այսպես էս գնդացիրը մի վարկյան, ահա։ Ահա, հիմա կնկարեմ։ Ունենք այսպիսի մի գնդացիր, որ այսպես փապուշտեր արցակ, հա, ու պատկերացնենք, որ այստեղ տեղադրում ենք այսպես պատ, որն ունի երկու անցք, հա, ու մեր գնդացիրը այսպես փամփուշտներ արցակում տարբեր ուղղությամբ, այսպես շատ շարժվող, անզգայուն չի, ու այստեղ դնում ենք այսպես ավազով լցված մի պատ ենք դնում, ու սկսում ենք այս գնդացիրի կրակած փամփուշտները հավաքել, հա, պատկերացրեցիք։ Հիմա եթե այս փամփուշտները այսպես մենք հավաքում ենք այս պատի վրա, հա, կարող են տեսնել, թե դե ասեմ, փամփուշտները ինչ որ ձև այսպես դնում են անցքերի մեջով, խփում են պատներին եւ այլն եւ այլն, ու կարող ենք այդտեղ խոսել հավանականության մասին։ Ինչ բան հավանականություն, հա, ասենք թե այդպես ինչ որ մի կետերում շատ ենք փամփուշտներ հավաքել, նշանակում է այդտեղի այդտեղ փամփուշտների հավանականությունը մեծ է։ Հիմա եթե ասենք, պատկերացնենք այս առաջի պատը ասենք փակա, հա, մի րոպե, հա, ու այս գնդացիրի այս անցքով անցած փամփուշտների քանակն ենք հաշվում, կտեսնենք, որ այսպես մի տեսք ունի, հա, ինչ որ մի կետում փամփուշտները շատ են, իսկ այնտեղ ավելի քիչ, սա է հավանականությունը, հա։ Հիմա եթե նորից այս երկրորդ անցքն էլ բացենք, հա, ու տեսնենք միայն երկրորդ անցքով անցնող փամփուշտները ինչ են լինում, գնդեք, հա, առաջի անցքը փակում ենք, նայում ենք երկրորդ անցքով անցնող փամփուշտների հավանականությունը, սա կունենա մոտավորապես ասենց տեսք, հիմա եթե երկու անցքն էլ բացենք, ունենք հավանականություն ի՞նչ է, որը սպասի թե ինչ է լինելու, հա, սա ուղղակի լինելու է երկու անցքերի գումարը, որը լինում է մոտավորապես այս տեսքի, հա, այսինքն այս դեպքում հավանականությունը, եթե ունենք երկու անցք, հավանականությունը մեջտեղ է նշված, ու այդպես ամենը գումար, ի՞նչ է լինում, եթե մենք ունենք ալիքներ,
ինչ բան ալիքներ, հա, ասենք ալիքները պատկերացնում ենք, ոնց որ ծովի ալիքները, հա, ունենք ինչ որ ալիքների աղբյուր, հա, այս ալիքները այսպես ինչ որ ձև տարածվում են, հա, դե ծովի պես ենք պատկերացնում. Հիմա փորձենք պատկերացնենք, որ այս նույն փորձը անում ենք ալիքների վրա, ոչ թե մասնիկների վրա, այսինքն դնում ենք այսպես ալիքների աղբյուրի դիմաց սենց պատ, որ ունի երկու անցք. Ու փորձում ենք այս պատի վրա նայել, ասենք վերջ պատի վրա նայել, թե որտեղ ավելի շատ ալիքա կա։ Սա ինչ որ ձեր կարող ենք չափել, թե ալիքների ուժը այս երկրորդ պատի վրա ինչքան ավելի ուժեղ է։ Հա։ Հիմա եթե այս նույն բանը անենք այս երկու անցքերով, կստանանք շատ տարբեր պատկեր, հա, որ այս ալիքները բաշխվածությունը այս դեպքում, որոնք այսպես ինչ որ ձև տարածվում են այս անցքերից, հա, հանկարծ ունենում է այսպիսի տեսք, այսպես տեսք անում, այսպես ես կփորձեմ սա սիմետրիկ նկարել, այսպես տարենակ տեսք այլում, այն դեպքում, որ եթե հանկարծ մենք մի անցքը փակենք, ամեն անցքից ընկած ալիքների քանակը նման է լինում մասնիկների պես, բայց եթե երկու անցքներ բացած են լինում, սա ստացվում է այսպես տարօրինակ տատանվող, ասենց կոսինուսի պես, կոսինուս չի գնում, գիտեք թե չէ, կոսինուսի պես, ասենց մի ֆունկցիա լինում, հա, սա ինչու է այդպես լինում, շատ հեշտ է հասկանալ, որտեղ ասենք ալիքները երկու կողմից որ տարածվում են, իրենց մոտ ասենց ինտերֆերենցիա լինում, իհետ կոչվում ինտերֆերենցիա, իրենք խառնվում են իրար ոնց որտեղ, ու այս խառնվածության բանում ընթացքում այնպես է ստացվում, որ իրանք միտեղ միաժամանակ են գալիս, մյուստեղ միաժամանակ չեն գալիս, ու այնտեղ որտեղ միաժամանակ են գալիս, այսինքն այս մեջտեղում, հա, ամենաբարձր ինտենսիվությունն է լինում ալիքների։ Հիմա հասկացանք տարբերությունը ալիքների եւ մասնիկների։ Հիմա փորձենք հասկանանք ինչ է լինում էլեկտրոնների հետ, հա, եթե մենք ունենք այստեղ մի գնդացիր, որը էլեկտրոններ արձակում, հա, ու էլի ուղարկում ենք այս էլեկտրոնը մեր երկու անցքով պատի վրա, մենք իհարկե կստանանք այն պատկերը, որ ստացել ենք ալիքների դեպքում, հա, այսինքն մենք այս պատի վրա, որ չափենք, թե որտեղ ավելի շատ էլեկտրոն ազնում, կստանանք, որ այս մեջտեղը ավելի շատ էլեկտրոն ազնում, քանց թե այսպես պատկերը ստացվում, էլի այսպես տատանումներով։ Ինչպես բացատրել այս պատկերը, հա, բացատրում են նրանով, որ ասում են էլեկտրոնները այս դեպքում, հա, իրանք որպես ալիք են ներկանում, հա, ու այդ պատճառով ուրեմն ստացվում է այսպես ինտերֆերենցիոն պատկեր, ոչ այն պատկեր, որ կլինի այդ մասնիկների դեպքում, հա։ Հիմա կարող եմ ցած հարց տալ, ասենք եթե մենք նայում ենք մի էլեկտրոն ու ինքը գալիս է այստեղ, այս մեջտեղը ընկնում է, կարող ենք կռահել, թե ինքը որ անցքից է եկել, համար 1 անցքից է եկել, թե համար 2 անցքից է եկել։ Այս հարցին այդքան էլ դեժ չի պատասխանել, բայց կարող ենք դրա համար փորձ անել, հա, ասենք թե մենք այստեղ դնում ենք լույսի աղբյուր, այստեղ մեջտեղը, հա, ու գիտենք, քանի որ էլեկտրոնները դրանք դիսկավորս մասնիկներ են, հա, լույսի ծրվում են, ու այսքան երբ որ այս էլեկտրոնը, ասենք թե երկրորդ անցքով անցնում, ու մենք այս կողքից նայում ենք այս լույսի վրա, հա, լույսի աղբյուրի վրա ենք նայում, մենք տեսնենք այդ էլեկտրոնի շարժումը կերև է, քանի որ էլեկտրոնը լույսից ցրվում է։ Իսկ եթե վերևից առաջի անցքով անցնի էլեկտրոնը, մենք վերևից նայենք, էլի կտեսնենք, որ ինքը վերևից է անցնում, հա, այսինքն այս փորձով մենք կարող ենք տեսնել, թե էլեկտրոնը որ անցքից է անցնում, որ ընկնում է այս մեջտեղ։ Հիմա եթե մենք այս փորձը անենք ու նայենք, թե բաշխվածությունը ինչպիսին է, հա, այսինքն վերջում որտեղ են էլեկտրոնները շատ գալիս, որտեղ քիչ, կպարզվի այս դեպքում, որ էլեկտրոնի բաշխվածությունը կունենա այսպիսի տեսք։ Այսինքն այն դեպքում, երբ որ մենք հետևում ենք էլեկտրոնների շարժմանը եւ հետևում ենք նրան, թե էլեկտրոնը որ անցքով անցել, որ ճանապարհով անցել, որ եկել է հասել այս պատին, հա, ինքը հանկարծ իրան պահում է որպես մասնիկ, ոչ թե որպես ալիք։
Na ինչ կասենք, կասենք թե այս փորձը մի քիչ ձևափոխենք։ Մարդը մտածի, գիտեք ինչ, այս լույսի աղբյուրը երբ շատ ուժեղ աղբյուր է եղել, ու ազդել է բանի վրա, էլեկտրոնների վրա, այդ պատճառով, ասենք, փորձը նույն ձևի չի լինում, մենք փորձը փաստորեն փչացրեցինք։ Փորձենք այս լույսի աղբյուրը թուլացնել, հա՞։ Եթե մենք թուլացնենք լույսի աղբյուրը, բայց էլի կծրվեն այս էլեկտրոնները։ Հիմա կարող ենք ասենք, եկեք, չգիտեմ, այս լույսի հատկությունները փոխանենք, ասենք, թե իրանց ալիքի երկարությունը փոխենք այնպես, որ էլեկտրոնների վրա արդեն այս լույսը չազդի։ Սա եթե մենք անենք, մենք կգանք մի վիճակի, երբ արդեն լույսը այնպես թույլ կլինի եւ այնպես մի ալիքի երկարությամբ, որ արդեն մենք չենք կարող իմանալ, թե էլեկտրոնը որ անցքով անցա, որ եկավ այս պատին հասավ, առաջի անցքով, թե երկրորդ անցքով։ Այդ դեպքում մենք նորից կվերադառնանք այն պատկերին, որը ունեցել ենք ալիքների դեպքում, հա։ Այսինքն մենք ունենանք այն պատկերը, այս ինտերֆերենցիոն պատկերը, ինչպես ասել էի, հա, որը ունի մի քանի այսպես մաքսիմում մինիմումներ, ոչ թե երկու հատ մաքսիմում։ Ինչ հետարքիր եզակացություն ենք անում, հա, այս երևույթից, որ էլեկտրոնները կարող են որպես փորձի մեջ կարող են որպես ալիք իրենց պահել կամ կարող են որպես մաստիկ իրենց պահել։ Եվ սա ախված է նրանից, թե մենք ինչքան ավելի ուշադիր հետևում ենք էլեկտրոններին, թե իրանք ինչ են անում, հա։ Միայն այս հետևելով, միայն նրա պատճառով, որ մենք կարողանում ենք որոշել, ասենք, թե իրանց ուղին, թե իրանք առաջի անցքով են անցել, թե երկրորդ անցքով, մենակ դրա պատճառով մենք կարողանում ենք իրենց վարկագիծը փոխել։ Այս սկզբունքը մոտավորապես այս սկզբունքն է, որ քվանտային մեխանիկայում ասում են անորոշության սկզբունք, հա։ Այսինքն, որ ֆիզիկական որ մասնիկները, քվանտային մասնիկները ունեն անորոշության եւ ամեն ինչ, որ մենք կարող ենք իրաց մասին իմանալ, հա։ Եթե ասենք, էլեկտրոնը պահում է իրան որպես ալիք, հա, մենք չեն կարող իմանալ, թե ինքը որ անցքի մեջով անց է։ Եթե մենք կարող ենք իմանալ, որ ինքը որ անցքի մեջով անց է, ինքը իրան պահում է որպես որպես մասնիկ։ Այս սրա մասին դե այս կարճ պատմեցի անորոշության սկզբունքը ինչ բան է, ու հասկանանք, թե այս անորոշությունը ինչի է կարող բերել, հա։ Ինչ որ մի բան, որ մենք չգիտենք քվանտային մասնիկների մասին, կարող է ինչ որ կոնկրետ հետևանքներ ունենալ, ինչպես մենք ասենք, այս փորձում, հա։ Ընդհանրապես քվանտային մասնիկները կարող են նաև իր այդ փոխազդել, հա։ Փոխազդեցության արդյունքում քվանտային մասնիկները entanglement վիճակում է, վիճակը խճճված վիճակ է։ Ինչ արշակում խճճված վիճակ։ Եկեք հասկանանք, ասենք էլեկտրոնները սովորաբար ունեն այդպես հատկություն, որը կոչվում է սպին, հա։ Հիմա սպինը այն հատկությունը չի, որ ասենք ինքը մի կողմ է պատտվում կամ ինչ որ մի բան այնտեղ պատտվում, այտենց բաներ եկեք չասենք, հա, բայց սպինը այն հատկությունն է, որ կարող է լինի երկու արժեքներ, ասենք թե վերև կամ ներքև, կամ նա պլյուս կամ մինուս, ոնց ունենք անդնենք, հա, սպինը այդ հատկությունն է էլեկտրոնի, որ ունի երկու արժեք։ Հիմա պատկերացրեք, որ մենք ունենք երկու էլեկտրոն, որոնք գտնվում են խճճված վիճակում, այսպես ասած, հա։ Պատրաստենք այս խճճված վիճակը, ի՞նչ աշխում խճճված վիճակ, որ ինքը, ասենք, այնպես վիճակում է, որ մեկը սպինը վերև է, մյուսի սպինը ներքև է, հա։ Ու իրաց ուղին շատ հեռու վայրեր, իրայի շատ հեռու վայր։ Ի՞նչ է ստացվում։ Պատկերացրեք, մեկը ուղարկում ենք Ալիսին դեպի այն կողմ, մյուսը ուղարկում ենք Բաբկենին դեպի այն, հա։ Ալիսը գնում է, ոնտեղ իր ֆոտոնը, իր էլեկտրոնը բռնում է, ստուգում է սպինը, ասում է, ահա, իմոտ սպինը վերև է, նշանակում է այն էլեկտրոնը, որ գնացել է Բաբկենի մոտ, որը գտնվում է լրիվ ուրիշ քաղաքում, իր մոտ սպինը ներքև է։ Ինչ ստացվեց, որ Ալիսը հենց այս պահին առանց զանգելու Բաբկենին, որը գտնվում է շատ հեռու քաղաքում, միանգամից իմացավ, թե Բաբկենի մոտի եղած էլեկտրոնը ինչ սպին ունի, հա։ Մենք բարձ օրինակի վրա ասենք, ասենք թե ունենք ձեռնոցներ, երկու ձեռնոց ունենք, աջ եւ ձախ, ձախ ձեռնոցը ուղարկում ենք
Alisin Yerevan, aç ternotsu parkmen Babkenin Gyumri. U Alisa Yerevanum stanvayra ternots asma ahay mot tsakh ternotsna. Mishakuma Babkeni mot aç ternotsna hasel. Ustay khntir ka. Khntir ka nranum, inchpes Einstein-a tsevakerpel, vor hnavor chi informatsian tegapokhel taratsian mech Ja, ali, Luisi ara gătit aveli ara. Da? Aici când hanara vor, ci vor Alice, et can shoot imana Babkeni zernoții masin, n-a capes, aranți la et capnevelu. Aici când pe care capnevi, ci o signalul a chis in asta, nu, orca a vrut informația din Kstana, în ci ca trebuie să aveli shoot et informația nu în ara. Da? Einstein-ի մոտ սրա հետ խնդիր կար, որ սա հակասություն կա ոնց որ դա։ Բացատրությունը կայանում է նրանում, որ երբ որ մենք խոսում ենք խճճվածության մասին, էլեկտրոնների խճճվածության մասին, հա, ու ասենք թե մենք պատրաստում ենք էլեկտրոնների խճճված վիճակ, ի՞նչ է նշանակում։ Որոնց վիճակները ինչ որ ձև իր հետ կապված են, հա։ Բայց այն ընթացքում, երբ որ այս էլեկտրոնները մենք ուղարկել ենք մեկը Երևան, մեկը Գյումրի, իրանք դեռ իրանց վիճակը որոշած դեռ չեն որոշել, հա, այդ վիճակի որոշելը իրանք տեղի ունում այն ժամանակ, երբ որ Ալիսը բացում է իր տուփը եւ տեսնի իր էլեկտրոնը ինչ սպին ունի, դրանից առաջ այդ վիճակը դեռ որոշված չի, հա, հիմա ես միտքը ես կփորձեմ բացատրեմ, հա, այդ ծերնոցը որ մենք ուղարկել ենք Alice în Yerevan, ha? Asta în gîte vor ne cuvârcil. Zâh cernoți ne cuvârcil. De vor ne cosme cuvânta în hăcicivat fizan masin. Dar și na cum vor ne cici gîte că iran vor cernoți ne cuvârcil. Men gîte pe aia vor mer cernoți ne cuvârcil că zâh nu se așna. De es cernoți ne cici gîte în cinci vicia cum vor te iran când thaluș et electronele mi vicia cum e vor te mai că mi cohma mai că miusco, păi ter et vicia că vor oșfat și. Einstein-ի վարկածը նա էր, որ գուցե կան ինչ-որ թաքնված պարամետրեր, որոնք այդ վիճակը ինքնստինքյան նախապես որոշում են։ Այսինքն, ինչ-որ պատկերացեք, որ պարամետրեր կան, որոնք մենք չգիտենք ինչ են, հա, բայց այդ վիճակը որոշված է արդեն, ու հաճախակի մենք չգիտենք դրանք որ պարամետրեր են, չգիտենք ինչ չափենք, ինչ ինֆորմացիա չափենք, որ այդ պարամետրերը կարող են որոշել։ Ինչպես ապացուցենք սա, արդյոք թաքնված պարամետրեր կան, թե չկան։ Եկեք անենք այսպեսի մի փորձ։ Հիմա այս փորձը ցույց տալ եմ ինչպեսին։ Օգտագործեք ունենք այսպեսի երկու դրամարկ։ 1 2 Եվ ունենք այս դրամարկները հատուկ են։ Իրանք ընդունում են կամ 100 դրամանոցներ, կամ 200 դրամանոց։ Սա այս դրամարկղը Ալիսի դրամարկղն է, սա Բաբկենի դրամարկղ։ Եկեք դնենք 3 պայման։ Բասեք պայմանները ցույց տամ։ Հուսով եմ երևում, հա։ Ահա։ Ունենք 3 պայման։ Եթե Ալիսի դրամարկղի մեջ մենք ցենք 100, այս դրամարկղը մեզ նվիրում է մողես։ Երկրորդ պայմանը, եթե Ալիսն ու Բաբկենը երկուսը ցեն 200 դրամանոց, դրամարկղները կնվիրեն մեզ մի մողես եւ մի կրիա։ Բոլոր մնացած տարբերակներում դրամարկղները կնվիրեն մեզ կամ 2 մողես կամ 2 կրիա։ Հա՞։ Այս պայմանները որ ֆիքսեք, հիմա կփորձեմ իրենց բացատրել։ Հիմա կփորձեմ նորից բացատրել պայմանները։ Ունենք Ալիսի դրամարկղը, ունենք Բաբկենի դրամարկղը, հա՞։
եթե ալիսի դրամարկղի մեջ գցում ենք 100 դրամանոց, հա, ինքը մեզ նվիրում է մի մողես։ Եթե Բաբկենի դրամարկղի մեջ գցում ենք 200 դրամանոց, ու ալիսի դրամարկղի մեջ գցում ենք 200 դրամանոց, հա, իրենք մեզ նվիրում են մի մողես եւ մի կրիա։ Հա, չգիտենք ոնց են նվիրում, կարող է այսպես են նվիրում, կարող է այսպես են նվիրում։ Բայց մի մողես, մի կրիա։ Բոլոր մնացած տարբերակների, նրանք նվիրում են կամ երկու մողես, կամ երկու կրիա։ Հիմա ինչ անենք, փորձենք տեսնենք, թե այս պայմանները ոնց են կարող բավարարվել։ Պատկերացնենք, որ Ալիսը իր դրամարկղի մեջ գցում է 100 դրամանոց։ Այստեղ գրում եմ Ալիսի դրամ, Ալիսի գցածը, այստեղ գրում եմ Բաբկենի գցածը։ Պատկերացնենք, Ալիսը գցում է իր դրամարկղի մեջ 100 դրամանոց։ Հա? Առաջի պայմանի համաձայն, հա, իր դրամարկղը, Ալիսի դրամարկղը պիտի իրեն նվիրի այս դեպքում մի մողես։ Մողես, ասենք դրա։ Հա՞։ Իսկ եթե այս նույն դեպքում Բաբկենը գցեր էլի 100 դրամանոց, հա՞, երրորդ պայմանի համաձայն Բաբկենի դրամարկղը պետք է իրեն նվիրի նաև մի մողես։ Քանի որ երրորդ պայմանի համաձայն այս դեպքում երկու մողես պիտի ստացվի։ Եթե Ալիսը գցել էր 100 դրամանոց, հա, ու գիտենք, որ այս դեպքում Ալիսի մոտ ստացվում է մի մողես, իսկ Բաբկենը գցել է 200 դրամանոց, հա, այս դեպքում էլ Բաբկենի մոտ պիտի ստացվի մի մողես։ Ինչու՞, էլի ես երրորդ պայմանի պատճառով, հա, որ եթե այս մնացած բոլոր տարբերակներում լինում է կամ երկու մողես, կամ երկու կրիա։ Հիմա նայենք, եթե ինչ է կատարում, եթե Ալիսը գցում է 200 դրամանոց, 200 դրամանոց, հա։ Դե ինչ գիտենք, եթե Բաբկենը գցել է 100 դրամանոց, Բաբկենի մոտ պիտի որ ստացվեր մի մողես, չէ՞, որտեղ ինքը միշտ իր 100 դրամոց է որ գցում, այն կստանում մի մողես։ Բայց այս դեպքում այստեղ էլ նկարենք, հա, Բաբկենը գցել է 200 դրամանոց, իր մոտ ստացվում է մողես։ Բայց ունենք երկրորդ պայման, երբ որ Ալիսն ու Բաբկենը գցում են 200 դրամանոցներ, իրանց մոտ պետք է ստացվի մի մողես եւ մի կրիա։ Այսինքն այս դեպքում Ալիսի մոտ պետք է ստացվի կրիա։ Այսինքն 200 դրամանոց, երբ որ Ալիսը գցում է, իր մոտ ստացվում է կրիա։ Հիմա ինչ տեսանք, որ այս դեպքը չի բավարարում պայմաններին։ Հա՞, մենք քայլերով առաջ գնացինք, բայց այս դեպքը չի բավարարում պայմանը, որովհետև այս դեպքում պետք է ստացվեր կամ երկու մողես, կամ երկու կրիա։ 4-ից 3 պայմանները մենք կարողացանք բավարարել, մեկը չենք կարող բավարարել։ Հա՞, այսինքն այս խաղը, որ ես առաջարկեցի, ինչ-որ սխալ կամ էլի, բայց սխալ չկա, ուղղակի այս պայմանները կարող են մնալ 75% դեպքում բավարարվել, հա, սա այն է, որ ինչ որ կոչվում է դասական արդյունք, հա, դասական ֆիզիկայի արդյունքում մենք կարողանում ենք ստանալ 70% խաղին բավարարության պայման։ Հիմա ես որ ես փորձեցի ես խաղի պայմանները բավարարել, հա, սա կարելի է անել ուրիշ ձևի, բայց ամեն դեպքում 75%-ից ավելի բարձր արդյունք հնարավոր չի ստանալ, հա, հնարավոր չի ավելի շատ դեպքեր բավարարել այս խաղի պայմանների դեպքում, եթե այսպես սորական դասական ֆիզիկայի մտածեկերպով անել, հա, ինչ աշխում դասական ֆիզիկայի մտածեկերպով։ Հիմա այս խնդիրը, որ մենք ունենք, այստեղի խնդիրը, հա, որ 200 դրամանոցը երբ որ գցում է Ալիսը, կախված նայես թե Բաբկենի մոտ ինչ պատասխան է եղել, իր Ալիսի պատասխանը պետք է փոխվի, բայց Ալիսի պատասխանը չի կարող փոխվել,
Cam pot ei spiti ali simana, te inch patashan pet kairamut chisht lini. Փորձում նորից բացատրել ես խնդիրը։ Նորից, ես ունենք երկու դրամարկղ, հա, որից հեռու են գտնվում։ Պատասխանը 200 դրամանոց նետելու դեպքում, հա, պիտի կախված լինի նրանից, թե Բաբկենը ինչ ա գցել, 100 դրամանոց ա գցել, թե 200 դրամանոց ա գցել։ Միայն այդ դեպքում հա մենք կարողանանք բավարարել այս խնդրի պայմանները, այս խնդրի 3 պայմաններ։ Ինչպես են կարող դառնալ, այսինքն թե վերցնում ենք միլար, հա, այս երկու դրամարկղները իրար ենք միացնում, հա, ու փորձում ենք այսպես փորձանել, հա, որ Բաբկենը իր փորձը 100 դրամանոցն ա գցում կամ 200 դրամանոցը, այդ ինֆորմացիան տեղափոխվում է Ալիսի դրամարկղի մեջ ու կախված դրանից, երբ Ալիսը գցի 200 դրամանոց, 200 դրամանոցի դեպքում Ալիսի դրամարկը կամ կտա կամ գտա, մողես, հա, բայց այս դեպքում ինչքան էլ մենք հիմա այս փոքր հերարցանունադական հնարավոր է ինֆորմացիան շատ առաջ տեղափոխել, բայց եթե ինքը գտնվում է Երևանում, սա գտնվում է Գյումրիում, ապա դա հնարավոր է, հա, այդքան արագ, որ միանգամից ինքը պատասխանը տա, հնարավոր չի ինֆորմացիա տեղափոխել։ Սա դասական աշխարհում, քվանտային աշխարհում մենք կարող ենք այս դրամարկղերը պատրաստել քվանտային վիճակում, խճճված վիճակում։ Երբ որ իրանք գտնվում են խճճված վիճակում, հա, այդ դեպքում կարիք չկա այդ ինֆորմացիայի այդպես արագ տեղափոխելը, հա, կախված նրանից, թե սա ինչ վիճակ է գրանցվում այստեղ, հա, Ալիսի մոտ վիճակը փոխվում։ Ու այդ դեպքում, քվանտային ուրեմն փորձի դեպքում, մենք ստանում ենք ոչ թե 75% պայմանների բավարարություն, այլ ստանում ենք 85%։ Այս սրա մասին Էյնշտայնը ասում էր որպես սարսափելի գործողություն հեռացան վրա։ Ինչու էր այսպես ասում, որտեղ ըստ Այնշտայնի ինֆորմացիան նրանց չի տեղափոխել լույսի արագությունից ավելի արագ, բայց մենք տեսնում ենք, որ ինֆորմացիան ֆորմա։ Ինչպես է դա բացատրվում քվանտային ձևի։ Ասում են, որ քվանտային վիճակները ունեն ոչ լոկալ լինելու հնարավորություն։ Այսինքն ի՞նչ ասում, ի՞նչ եմ ասում։ Եթե մենք ունենք այս դրամարկղը այստեղ, մեկը Գյումրիում, մեկը Երևանում, եւ նրանք գտնում են խճճված քվանտային վիճակում, հա, նրա հատկությունները իր լոկալ, իր մեջ չէ բանակում, նրա ոչ լոկալ է։ Ինչ հաշվում, նրա ինչ-որ հատկություններ կան նաեւ այս դրամարկղի մեջ, այն մյուս էլեկտրոնի մեջ, որը գտնվում է շատ ավելի հեռու, ու այդ պատճառով նրանց հատկությունը դառնում ոչ լոկալ, ուր այդ կապված։ Այս հատկությունը կարելի մյուս ձևեր հասկանալ։ Պատկերացրեք, այսպես խաղ ենք խաղում, որտեղ 20 հարցերի խաղ, հա, ինչպես են խաղում, ասենք թե ունենք դալիճում մի քանի մարդ, ու մեկը դուրս է գալիս, մենք մտքում մի մարդու անուն ենք պահում, հետո այդ դուրս եկածը ներս է գալիս նոր սենյակ, ու սկսում է հարցերով կռահել, թե այդ մարդու անունը ինչպես է, հա, դե սովորաբար ասում են կարելի մենակ հա չէ պատասխանել, գալիս է, հարցում է, ասենք տղամարդ է թե չէ, ասում ես, ասում ենք այո, մահացել է թե կենդանի է, ասում ես, չի, ասում ես մահացել է, ասում ենք այո, ու տենց կամաց-կամաց հարցերով փորձում է այդ մարդու անունը կռահել։ Պատկերացրեք, մի դալիճում ես խաղում են այդպես, ու հանկարծ ես ով որ դուրս է գալիս, անընդհատ զգում ես, որ հարցերի պատասխանը շատ երկար ժամանակ է տևում, որ ստանա։ Ինչ է, ինչ է, ինչ հարցում է, ինչու է, ինչու է այդքան երկար մտածում, պատասխանը քա կամ չէ։ Պարզվում է, որ խաղի կանոնները փոխվել են։ Հա, ինչպես են փոխվել։ Պատկերացրեք, որ մենք այսպես ենք խաղում այդ խաղը, որ մենք մարդու անունը չենք պահում, հա, այսինքն
Եթե ինքը մեզ գալիս է հարց է տալիս, դրամարտի թիկին, հա? Հիմա մենք այդ մարդուանը չենք պահել, պատասխանում ենք հա կամ չէ։ Ինչպես ենք պատասխանում հա կամ չէ։ Մտքում ենք ունենում, որ ամեն մի հարցի պատասխանին մենք պիտի մի մարդ նկատի ունենք, որ կարող է այդ պատասխանին բավարարի, հա? Այսինքն թե հարցումը դրամարտի թիկին, ես մտածում եմ, լավ, եկեք Այնշտայն պահենք։ Ասում տղամարդ է։ Երկրորդ հարցն է տալի, մարդը դա կենթանի է։ Ես ո՞ւմ մտածում, ես ո՞ւմ եմ մտածել, հա, ո՞ւմ եմ մտքումս պահել, հա, ու ասենք, եթե մի դալիչ ունենք, հերթով պատասխանում ենք հարցերին, բայց միշտ պետք է նկատենք, որ մեկը կա, որ այդ պատասխաններին, բոլոր պատասխաններին բավարարում։ Ու վերջը այդ պատասխանները, եթե հարցերը շատ լինեն, այդ պատասխանողները եւ հարց տվողը այդպես կգան քայլելով կհասնեն մի մարդու, որը բավարարում է բոլոր պայմանները։ Դե շուրապետի պիտի մի ինքնահայտի մարդ լինի, բայց այդ մարդը վերջի կգտնվի, հա։ Մոտավորապես նույն ձևի էլ էս խճճված վիճակների հետ է ամեն ինչ տեղ ունենում, հա։ Եթե մենք հարցեր չենք տալիս, եթե մենք չենք հարցնում այդ մասնիկին, այդ քվանտային մասնիկին, դու ի՞նչ ես, դու ո՞վ ես, դու ի՞նչ հատկություններ ունես, հա, այդ հարցերի պատասխանը մեզ պետք էլ չի, այսինքն մենք կարող ենք այդ ամեն ինչ անել, բայց առանց հարցի պատասխան։ Որ մենք սկսում ենք հարցերը տալ, հա, հարցերը տալ, թե դու ի՞նչ ես, դու արդեն կենթանի ես, դու արդեն մեռած ես, ու իրավիճակը սկսում է փոխվել, վիճակը սկսում է փոխվել այնպես, որ հասնում է ինչ-որ մի տեղ, որտեղ արդեն ինքը ֆիքսված է։ Հիշենք այն էլեկտրոնները, որոնք քանի դեռ մենք իրենց չենք չափել, իրենք այդ անցքերի մեջով անցնելիս ընտրում էին ցակացած անցքը, որով ուզում էին անցնել, ու իրենց բանը որպես ալիքներ, հա։ Երբ որ մենք սկսեցինք հարցնել, թե էլեկտրոն դու որ անցքով ես անցնում, առաջին թե երկրորդ, հա, ինք արդեն իրան չի պահում որպես քվանտային մասնիկ, որպես ալիք, այլ պահում որպես մասնիկ, հա, կարող մենք իրան կարող ասենք չափել։ Նորից վերադառնամ Էյնշտայնի գաղափարին, սրաբար այս հարցեր տալը ինչի աննման, երբ որ ինչ որ մեկը սիրարվում է, ինք կարող է ինչ որ չափանիշներ դնի իր համար, եվ ասի գիտես, այս ում սիրարվել եմ, ինքը այս չափանիշներին բավարարում է։ Բայց կարող նաև ասի, գիտես, ես չգիտեմ ինչու եմ իրան սիրարվել, բայց սիրարվել եմ։ Այդ քվանտային աշխարհը ապրում եմ մոտավորապես, հա, երբ որ մենք ունենք խճճված վիճակ, մենք իրան չենք չափում, մենք ունենք քվանտային վիճակ, որին մենք չպետքա չափենք, եւ քանի չչափենք, մենք չենք իմանա ինքը որ կողմ է, ինքը ցախ ծեռնոցնա, թե այդ ծեռնոցնա։ Բայց եթե չչափենք, ինքը գտնվում է միաժամանակ այդ երկու վիճակում, քանի որ իրավիճակը լոկալ դեր որոշված չի։ Հիմա փորձեմ ամփոփել, ուրեմն ինչի մասին էսօր ասեցի, այսօր պատմեցի ուրեմն նրա մասին, որ քվանտային մասնիկները ունենում են մասնիկ հատկություններ որպես մասնիկներ եւ կարող են կախված փորձից ունեն հատկություններ որպես ալիքներ եւ իրենց ուրեմն դրսեւորել որպես ալիքներ փորձի մեջ։ Մյուս բանը, որ փորձի բացատրել, դա այդ նրա մասինա, ոչ լոկալության մասինա, որ քվանտային մասնիկները, հատկությունները անպայման չի լոկալ ֆիքսված լինում իրենց մեջ, հա, իրենց հատկությունները կարող են բնորոշվեն ինչ որ ուրիշ մասնիկով, որը գտնում է շատ ավելի հեռու իրենցից, հա, եւ որ դա կարող է օգնել ինֆորմացիա տեղափոխման համար։ Ինֆորմացիայի տեղափոխումը շատ կարևոր կիրառություն է քվանտային ֆիզիկայի, հա, քանի որ, ասենք, քվանտային ֆիզիկան օգնել է կառուցել նոր կամպյուտերներ, որոնք շատ ավելի արագ են, հա, եւ նաեւ քվանտային ֆիզիկան օգտագործվում է ինֆորմացիայի տեղափոխման համար անվտանգ ձևի, ու այս ամբողջը նրա մասին է, որ ինֆորմացիան քվանտային ֆիզիկան լոկալացված չի ինչ որտեղ, այլ կարող է մի քանի տեղ միաժամանակ լինել։ Ասեմ կոնկրետ, որ մենք փորձում ենք նաև Հայաստանում այսպես կառուցել էքսպերիմենտներ, որոնք
գործ կունենան քվանտային մասնիկների հետ եւ հուսով եմ որ կարողանանք այս լաբորատորիան ստեղծել որտեղ քվանտային հատկությունները կդիտարկվեն եւ ուսումնասիրվեն նաեւ Հայաստանում եւ ինչպես ասացի ուրախ կնեմ նաեւ որ աշակերտները հետարկվեն եւ միանան մի շնորհակալություն Հայաստան Շնորհակալություն Միքայել, ուրեմն եկեք սկսենք նայել հարցերի բաժինը, սովորաբար միշտ մի փոքր ժամանակ